Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր հյուրընկալել ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանին։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք օնլայն հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Աբրահամյան, այսօր ուզում եմ միասին զրուցենք շատ կարևորագույն թեմաներից մեկի մասին՝ հայերի դեմ իրագործված ցեղասպանության մասին։ Այն սկսվեց 1900-ականների սկզբին ավելի մեծ թափով, որը, որ կարելի է ասել, շարունակականություն ունեցավ արդեն Արցախյան վերջին պատերազմի ժամանակ։ Ինչ կլիներ, եթե իրապես ճանաչվեր հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը, արդյոք այսօր մենք Արցախում կունենայինք այս խնդիրները։ Նայեցեք, ինչպես որ նշված է և միշտ կկրկնենք այդ մասին, ցեղասպանության հայերու անդեմ չսկսավ 1915-ը, սկսել է Ամիդյան ճարտերու ժամանակ, և արդեն Աբդուլ Ամիդի երկուսը որոշել է ստեղծել Ամիդյան գունդերը Արևմտյան Հայաստանի հայության ոչնչացնելու համար։ Այդ օրամար մենք անշուշտ գերեվա և չենք գիտեր ինչու այդպես եղավ, որ բոլորը կխոսին 1915-ի մասին առանց հաշվի առնելով, որ ամեն ինչ պետական, ասենք թե Թուրքիո պետության կողմեն մտածված անց հակորձություն հայերու հանդեպ սկսել է, և արդեն Ամիդյան գունդերը թափեցին Սասունում, որպեսի ոչնչացնեն մեր ընտանիքները։ Մեր ընտանիքները, որովհետև մենք այն ժամանակ ոչ դիմադրական ուժ չունեինք մեր ընտանիքները պաշտպանելու համար, վերջը արդեն դիմադրական ուժերը ստեղծեցինք, որպեսի անշուշտ սկսենք փրկել մեր ժողովուրդը։ Արևմտյան Հայաստանի ներս, ասենք անոնք, որ գսեն այսօր, որ Թուրքիոյ մեջ պատահեցավ կամ Անատոլիայի մեջ պատահեցավ, գներեք, ատկան դգարացանք, որ մեր հայրենիքը գնշենք Թուրքիա։ Զարմանալի է շատերուն համար, բայց այդպես պրոպագանդը կտարածվի, որ մեր հայրենիքի հանունը Թուրքիոյն է, և գտեսնանք Հայաստանի Հանրապետության քարտեզներու վրա կամ Արցախում քարտեզներու վրա կտեսնենք, ինչպես կներկայացնեք և կներկայացնեն ընդհանրապես մեր հայրենիքը և մեր պետությունը, որովհետև դուք էլ լավ գիտեք հիմա, որ Արևմտյան Հայաստանը պետություն է, ճանաչված պետություն է։ Պարոն Աբրահամյան, կարող ենք ասել, որ Արևմտյան Հայաստանում հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը այլ երկրների կողմից չճանաչվելու հետևանքով եղավ արդեն Արցախում երկրորդ ցեղասպանությունը։ Չէ, ճանաչվանին հետ կապ չունի, ադուցման հետ կապ ունի։ Ասենք թե նորեն մենք տեսենք, որ այդ ցեղասպանությունը, որ ադուցում չստացավ, գշաունակի ժամանակի վրա, և անշուշտ ինչ որ կկատարվի Արցախում այսօր կամ նույնիսկ Զանգեզուրում ցեղասպանության շարունակությունն է, ես կարծում եմ հանգիստ չէ, որ բացատրեմ ձեզ ինչու, եթե պետականորեն, եթե ցեղասպանությունը ադուցումը չստացավ, և եթե մենք մինչև այսօրս, բացի Արևմտյան Հայաստանը, մենք չենք պաշտպանում հայերի իրավունքները, ընդհանրապես իրավունքները, անշուշտ ցեղասպանության շարունակություն կշարունակվի Արցախում։ Խնդիրը է, որ ես չեմ հասկանում, ինչ կկատարվի մանավանդ Հայաստանի Հանրապետությունում, ինչու Հայաստանի Հանրապետությունը կհրաժարվի առաջին հայերի ցեղասպանության ադուցման և իրավունքների իրականացման, ադաստիճանով կհրաժարվի, որ պատրաստ է այսօր դիվանագիտականորեն հարաբերությունը վերագայնել Թուրքիո հետ։ Հիմա մենք ասացանք հարաբերությունը վերագայնել Թուրքիո հետ ինչ կնշանակի, բայց
նույն ժամանակ Արմենիան Հայաստանի աշխի վրա ադեսակ հարաբերությունները շարունակելը նորեն ամսակորզություն է եւ ադամենիչը ադ քաղաքականություն այսօր ցեղասպանության ադուցման ոչ ադուցման երևակներն են որովհետեւ եթե մենք մեր հայրենիքը Արմենիան Հայաստանի մասին է խոսքը եթե մեր հայրենիքը արդեն գազադակրել ինչպես որ արդեն Սեբի տաշնագրի մեջ ամեն ինչ նշված էր եւ պայմանավորված էր եւ եթե մենք կստանայինք այդ բոլոր ամսակորզությունների դեմ մեր անդեմ կստանայինք համապատասխան ադուցումը այսօր Հայաստանի ադրաբեդություն արևելյան Հայաստանի դարձկով խնդիր չուներ Ոյև է դիվանագիտական աշխատանքներ դանել առաջին Արևմտյան Հայաստանին է դաշուշտ եւ երկրորդ Թուրքիոյ հետ եթե գուզեր որովհետեւ արդեն մենք գստանայինք մեր ադուցումը համապատասխան 2 միլիոն զոհերը որ Թուրքերը չարտեցին Արցախյան հետ կապված նույն խնդիրն է ինչ կնշանակե Արցախի անկախություն կնշանակե որ ցեղասպանության շահագործության պատճառով Արցախը գուզե անջատվի Արմենիան Հայաստանեն մենք անշուշտ համաձայն չենք ես որպես Արմենիան Հայաստանի նախագահ դիմում եմ Արայիկ Արուտունյանին Արցախի նախագահ ասելով որ մի անջատեք Արցախը եւ այդպես Քայլ մի արեք անջատելու համար Արցախը Արևմտյան Հայաստանին։ Քանի որ արդեն իսկ ունենք վառ օրինակներ, երբ Հայաստանի այդ ամբողջականությունից անջատվեց Նախիջևանը, Ջավախքը, հիմա նույն բանը կարելի ասել Արցախն է անջատվում։ Այո, ինչպես որ գսեք, այդ ամեն ինչ, այդ քաղաքականություն եւ այդ process-ները ադուցման ոչ ադուցման պատճառով է եւ մենք չստացանք համապատասխան մեր արդարությունը ադոր համար այդ process-ները կշարունակեն եւ նույնիսկ ասենք Արցախյան անջատման Արմենիան Հայաստանից կնշանակի ցեղասպանության շարունակություն ասենք ցեղասպանության հետևանքներն են մեջն են այդպես չէ որ եթե մենք բոլորս մեր ամբողջականություն կպաշտպանենք ինչու համար պետք էր անպայման Արցախը անկախանա կամ անջատվի երկրորդ անկախանալու կամ անջատվելու Արմենիան Հայաստանեն Արցախը այսօր առանց ճանաչման ստանալու ինքը վերահաստատի որ իբր թե Ադրբեջանից կուզե անկախանալ բայց երբ եղել է Ադրբեջանի կազմում որ ուզում է ուզե Ադրբեջանից անկախանալ ուրեմն ասեմ ինչ կուզեմ ասեմ ուրեմն ասեմ որ ատամպոշ քաղաքականություն ցեղասպանության շարունակություններն են որովհետև ցեղասպանության եւ մեր պետականության առանց հարգելով մենք այսօր գշաունակենք մեզի ոչիչացնելու, մեզի բաժնվելու, մեզի անջատվելու եւ ադոր համար սեղանի վրա պետք է դնենք այդ ամեն ինչը, որպեսզի ճիշտ ռազմավորություն վարենք բոլորս միասին, նորեն գսեմ, Հայաստանի անհրաժեշտությունը անջատվել է 1921-ին Միացյալ Հայաստանի եւ 1921-ին անջատվելով բոլշևիկյան քաղաքականության պատճառով այսօր դարձավ եւ իբր թե կներկայացնե Հայաստանի պետականությունը այդպես չի անմիջապես որովհետեւ մենք ալ լավ գիտենք որ չի վերջացած պետականություն մնե մանավան որ սահմանն սահմաններն են չհաստատված։ Այդ նույն խնդիրը կապված Ադրբեջանի եւ Արցախի սահմանը, որ չի հաստատված, ինչու համար, որովհետեւ եթե մենք այսօր Հայաստանի անհրաժեշտությունը գուզե նոր 2020-ի
պատերազմի պատճառով նոր խաղաղության պայմանագիր ստորագրի Ադրբեջանի հետ կնշանակի, որ կուզեն ոևէ ձևով նորեն շրջանցնել Սևրի դաշնագիրը նոր պայմանագիրով, որպեսզի իբրդե արևելյան կողմեն սահմանները աստադեն Ադրբեջանի հետ, և այդ համար այս օրերը Բրյուսելում ժողովը կազմակերպել է, որպեսի անձնաժողովը կազմակերպեն, որպեսի այդ սահմանի հարցը մեջտեղ կա։ Նորեն գսեմ ձեզ, Արցախը չի կրնա անջատվի Հայաստանի պետության, ասեն, թե 1920 ճանաչված պետության կողմեն, շատ անգամ ես ձեր հարցազրույցներում մեջ գնշեմ, որ չեք անդրադառնար այդ խնդիրի, մանավանդ Արմենիան Հայաստանին հետ կապված, բայց նորեն գսեմ, նոր քաղաքականություն ստեղծելով իրավաբանական պատետը շրջանցնելու համար գնշանակե նորեն ցեղասպանության շարունակությունն է, և ով պիտի, ով կդուժվի, իրականության ով կդուժվի, այսօր ամիջապես կդուժվեն մեր նոր սերունդներն են, մենք հան ուղարկի կդուժվենք ադամեն ինչի, բայց մեր սերունդները կդուժվեն, և ինչքան մենք պիտի թանկ վճարենք մեր ապագան, մի չմտածենք, ասենք թե 1908-ը մի հայկական քաղաքական ուժը միացել է երկու թուրքերուն հետ, Քալկիդեի պատմությունը, ես չեմ ուզել ամիջապես անունը դալ, և այդ քաղաքական ուժը երազելով, որ երկու թուրքերը պիտի արդեն նոր Օսմանյան կայսրություն ստեղծել, միացել է, և այդպես նպատակ անշուշտ երաշխիքը ստեղծելով և Աբդուլհամիդ երկուսի հանելով, այդ քաղաքականությունը դարին, և նայեցեք ինչքան մենք դուժեցինք, ասենք թե նորեն 1.5 միլիոն զոհ ստացանք այդ քաղաքականության դիմաց, հիմա նորեն մենք երթանք դեպի այդ կողմը, այդքան թասերը, որ մենք ստացանք դարիների վրա, մենք երթանք նույն ճանապարհով, այդ սխալ է, մենք չենք ասել, որ չի պետք չէ ամիջապես ոևէ հարաբերությունները, անշուշտ հարաբերությունները պետք են, բայց ոչ մեր իրավունքներու աշխի վրա, ասենք թե եթե այսօր կամ վաղը գուզեք ստորագրել մեկ հատ պայմանագիրը Ադրբեջանին հետ, չի պիտի աշխի առնեք այդ ամբողջ անսակողությունները, որ կատարվեցին օրինակ Արցախի վրա կամ Հայաստանի անհրաժեշտության վրա, որ սահմանից 25 տարի ամեն օր սնայպերները կխփեին մեր զինվորները, ասենք թե այստեղ ամեն ինչ մոռացված է, լավ, հասկացան, պատրաստենք մոռանալ, կմոռանանք, որ հայ են, կմոռանանք, որ Արևմտյան Հայաստանը գոյություն ունի, կմոռանանք, որ մեր ցեղասպանությունը կատարվեցավ մեր հայրենիքում, կմոռանանք ամեն ինչ, բայց մինչև երբ պիտի մոռանանք, գուզեմ հասկանալ այդ ձուլման պրոցեսը, որ հիմա կկատարվի Հայաստանի անհրաժեշտության և Արցախի մեջ, այդ ձուլման պրոցեսը մինչև որ աստիճան պիտի այդպես շարունակվի, ասենք թե նույնիսկ մեր ինքնությանն էլ գուզեն փոխել, մեր մշակույթը գուզեն փոխել, մեր անցյալը, մեր պատմությունը, մեր ամեն ինչը գուզեն փոխել, բայց ես գուզեմ հասկանալ, այդ ամեն ինչը ցեղասպանության շարունակությունն է։ Պարոն Աբրահամյան, նշեցիք ռազմական հանցագործությունների մասին, օրինակ ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ բազմաթիվ ռազմական հանցագործություններ տեղի ունեցան, որի մասին եվրոպական գրեթե բոլոր երկրները հայտարարություններ տարածեցին, դատապարտեցին, նույն ռազմական հանցագործությունները կատարեց Ադրբեջանը Արցախյան վերջին պատերազմի ընթացքում, ինչու ոչ մի երկիր հայտարարություն չտարածեց, ինչու էին բոլորը լուռ, ինչու կոնկրետ խնդրի շուրջ չէին սկսում ինչ-որ հարց լուծել կամ այդ հանցագործությունների մասին ավելի բարձրաձայնել։ Լսեք, դուք էլ գիշեք, չէ՞, Իտլերի հայտարարությունը,
Իտլերը ինչ է սա, լսավ ով գիշի հայերի ոչնչացումը։ Եվ ածևով մտա բոլոնյա, բորշյա, եվ սկսավ անդեր իր անցակորզությունները։ Իմի գուզեմ ասկնամ, որ Եվրոպ պարլամանտը, նույն Եվրոպ պարլամանտը գնեշե, որ մենք ճանշնանք հայերից հասպանություն, 1915-ը մինչև 17-ը, ասենք թե երկու տարի, հա, հետո գսա միջավես, որ հայերը ոչ մի իրավունքներ չունին իրենց ադուցումը ներկայացնել Թուրքիոյի մաց։ Հիմա եթե այդպես քաղաքականություն կշարունակվի, դուք կմտածեք, որ իսկապես մյուս պետությունները կգրնան իրենց ավելի խելոք մնալ կամ ավելի քաղաքականության ձևով վարել մյուս պետություններու անտեր։ Ասենք թե բոլորը պատասխանատվություն ունի, այդ որ ինչ որ կկատարվի հիմա, ոչ մինակ Ուկրաինա, նախորոք խոսինք Սուրիո մասին, նախորոք խոսինք Իրաքի մասին, 500,000 Իրաքում բնակչություն ոչնչացնեցին, նորեն գսեմ և կգրնամ պաշտոնապես հայտարարեմ, եթե հարևմտյան Հայաստանի հայության դեմ կատարված սպանությունը ոևէ հատուցում և արդարանություն չէ ստանա, ցեղասպանության ընդհանրապես պրոցեսները պիտի շարունակվեն։ Իմի և ամեն ինչ սկսել է Եվրոպայի կողմից, առանց հարգելով ինչ որ անոնք ստորակրեցին, վերցնեն Քիլիգիո հարցը, Քիլիգիո հայությունը։ Իմի Արցախին մեջ մեկ անգամ չի խոսվի Քիլիգիո հայության վիճակեն, կպատկերացնեք, ասենք թե որ է տարբերությունը, որն է, Քիլիգիոն ստացել է հայտարարել ինքը անկախություն օգոստոսի 4-ին 1920-ը, ինքն հայտարարել է չէ՞ անկախություն, Ֆրանսիայի մոտ, Ֆրանսիան, որ ոևէ չափով օգնեց և բավական թիկունք մնաց Քիլիգիո հայության, չէ՞, հետո ինչ պատահեցավ, Ֆրանսիայում պետությունը արև դուր հրավ Թուրքիո հետ կեմալիստական ուժերուր է, մանավան Թուրք անջամանակ արդեն կեմալիստները ատկան պետական գլուխի վրա չէին նստած, և ատ ուժերուն է արև դուր հրավ 95 տարվան պայմանակիր ընկեցին, մենք ինչի մասին կխոսինք, ասենք թե երբ Արցախի մասին կխոսինք, եթե նույնիսկ Արցախը գրաժարվի մեր ամբողջ հայկական հարսից, այսօր կասենք, երտանք Արցախ, երտանք Ստեփանակերտ, Ստեփանակերտների մեջ, Դոբրոսներու մեջ, Ամասարներու մեջ, նայենք քարտեզները, ինչպես կներկայացնեն ամբողջ տարածաշրջանը, ամեն ինչ ամիջապես պատասխանը կստանա։ Ուրեմն ասեմ, որ մենք պետք է միասնական ձևով մեր ռազմավորությունը ճիշտ ձևով իմնավորված մեր իրավունքներուն վրա ճիշտ ձևով աշխարհում ներկայացնենք։ Ասենք թե ինչու Արևմտյան Հայաստանը պիտի ընդունի ամիջավես սովյետի օրենսդրությունը, որ սովյետի կապված Արևմտյան Հայաստանին է, կապված Հայաստանի ընդհանուր միացյալ Հայաստանին է, այդ սովյետի օրենսդրությունը ցեղասպանության շարունակությունն է, և ցեղասպանության շարունակությունն ով է պաշտպանեցին և հանեցին Նախիջևանը, ինչպես որ քիչ առաջ ասեցիք, Արցախը և Ջավախքը, չհաշված Սովյետ Հայաստանը հանեցին, չէ՞։ Հիմա մենք ինչի մասին կխոսենք, նորեն գսեմ, ամեն ինչ կապված է Ադերբեջանը, ինչ կգնե հիմա, ինչու անշուշտ Ադերբեջանը, այսօրվան Ադերբեջանը չէ, իրավահաջորդ չէ Սովյետ Ադերբեջանին, ինչու բայց, ոչ, ինչու չեք խոսիր այդ մասին, ինչու հարց չեք դալիս այդ մասին, ինչու Ադերբեջանը չի որոշվել իրավահաջորդ չլա Ադերբեջանի Սովյետին, որովհետև Ադերբեջանը իրավահաջորդ է առաջին հանրապետության 1918
18-ի եւ ինչու իրավահաջորդ է որովհետեւ այն ժամանակ քաղաքական հայկական քաղաքական ուժերը Թուրքերուն հետ ստորագրեցին Բաթումի աշտակ պայմանագիրը օգոստ 1914-ը 1918 որտեղ Կովկասի հայկական հանրապետությունը 10000 քառակուսի կիլոմետրն է Պարոն Աբրահամյան, այս պարագայում որքանով է տրամաբանական, որ Ադրբեջանը չլինելով Սովետ Միության Ադրբեջանի իրավահաջորդը պահանջում է հենց նույն ժամանակահատվածում Իրան այսպես ասած նվեր տրված հողերը։ Չէ, ինքը չի պահանջում։ Ինքը պահանջում է Բաթումի պայմանագրի տարածքները։ Ինքը ոչ մինակ չի պահանջում։ Ինքը դեսե այդ պայմանագրի իմամբարը հատած տարածքերը մեզի կպատկանեն։ Մանավանդ Զանգեզուրի մասին։ Ադ Բաթումի պայմանագիրը ոչ մի ուժ չունի, ադ ինքը ոչ մի ուժ չունի, բայց ադ ոչ մի ուժի իմամբարը Ադրբեջանը ախորժակը կպասվի։ Եվ նորեն գսեմ, եթե ադ մեզ կշարունակվի, ցեղասպանության շարունակությունը նորեն պիտի ֆիզիկականը լավ, ոչ մի տարածքային կամ մեր ժառանգության ոչնչացումը եւ այլն նորեն պիտի ֆիզիկականը լինի հիմա կամ հայությունը գվորոշ ամբողջ հայությունը ամբողջ աշխարհի որովհետեւ այստեղ ամբողջ աշխարհի հայությունը պատասխանատվություն ունի ինչ որ հիմա կկատարվի եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում եւ ամենտեղ եւ Արևմտյան Հայաստանին հետ կապված ամբողջ հայությունը պատասխանատվություն ունի։ Ռաժարվելով Արևմտյան Հայաստանն այսեք ինչ հետևանքները կան։ Եվ ամբողջ քաղաքական ուժերը մինչև այսօր, որ կռաժարվեն Արևմտյան Հայաստանից, անոնք պատասխանատվություն ունին այսօրվան Արցախի վիճակին։ Պարոն Աբրահամյան, բայց տարիներ շարունակ տարբեր կուսակցությունների, միությունների շնորհիվ դրսում ապրող հայերին իրարից բաժանեցին, որպեսզի կարողանան երևի հասցնել այսօրվան, որպեսզի այսօր դրսում ապրող հայությունը չմիավորվի ու չհամախմբվի մեկ ընդհանուր գաղափարի շուրջ։ Այ ինչ կարելի անել այս պարագայում, ինչպես արթնացնել դրսում ապրող։ Մենք ես չեմ խոսի գաղափարի մասին, դերը ես կխոսեմ իրավունքներու մասին։ Այստեղ քաղաքապարախոսություն ալ չկա, կա իրավունքներ ըստ քրված, աստատված, ճանաչված, կամ պիտի պաշտպանես քո իրավունքները, կամ չես պաշտպանելու։ Իսկ եթե նայեցի Արցախի ինքնավորոշման իրավունքը ճանաչված է, մենք ալ որպես Արևմտյան Հայաստանը, մենք ալ ընդունեցինք ադորենքը ինքնավորոշման իրավունքը։ Ինքնավորոշման իրավունքը չի նշանակել, որ Արցախը պետք է անջատվի Արևմտյան Հայաստանին։ Ինքնավորոշման իրավունքը կնշանակել, որ այսօր կա ամագարկը Արցախում, որ ադամագարկը անշուշտ իր վրա ոևէ չափով իշխանությունը ստացավ մեր կողմեն, որպեսի Արցախի հարցը անշուշտ կարգավորվի։ Բայց մենք անջատողական նույն մասին չենք խոսում, կամ մենք չենք խոսում առանձնացնել Արցախը մեզ մեր, այդպես բան չի կա մեր մոտ։ Իմի նորեն գսեմ, կաղապարի հետ կապ չունի ադամենիչ, այստեղ ոչ իմ ֆիլիսոփայությունով կսպարվենք, ոչ նալ կաղապարախոսությունով կսպարվենք, մենք ունենք ըստակ ճանաչված իրավունքներ, գխնդրեմ, որ դու կար աշվի առնեք սա։ Ասեթե, եթե դու գմտածեք, որ Պարոն Աբրահամյանը կամ Արմենակը ինքը իր քաղապարը դես է, չէ, գտնաբանայի, որ իմ քաղապարը սլրիմ ուրիշ բանը լա, բայց ես որպես իմ հայրենիքիս պաշտպան, հայրենաս պաշտպան, կպաշտպանեն իմ քերու վրա, չէ, այդ իմ քերը ինչ են, այդ իմ քերը մշտական կներկայացնեն։ Ադոր համար գսեմ, մենք կոնե կաղապարները դարպեր պետք է տողլան դարպեր, կարզիքները դարպեր տողլան, ազատ ենք մտածելու, բայց իրավունքները ստակ են, մենք պետք է պաշտպանենք մեր հայրենիքի և մեր պետականության ամբողջականության
ներալյալ արեմեդյան Հայաստանը եւ Արցախը քանի անգամ պիտիս ուրիշ ծավ չի գա անելու ուրիշ ճանապարհ դար չի գա եւ մենք չենք հայտարարում պատերազմ մենք մեր իրավունքները պաշտպանելով մենք չենք հայտարարում պատերազմ մենք ուզենք որ ադամ ադպոլոր մեր իրավունքները մեր պատերները սեղանի շուշ սեղանի վրա դնենք եւ կրնարգենք Եթե ունենք այդ իրավունքները, ունենք, եթե չունենք, չունենք։ Բայց գիտեմ, որ դա ասենք թե իրավունք Շուշվա կամ Ադրուտի մեր տեղահանվածները կամ Պակիստանցիները իրավունքներ չունեն անոնք, հա, որպես անձ, որպես ընտանիք, որպես մարդ, որպես անձ, որ դժվող, անոնք ոչ իրավունքներ չունեն։ Ադ աշխարհի դիմաց ոյեպե իրավունքներ չունի իհարկե ունեն Դա եթե ունեն եթե ունեն ամբողջ կայությունը պետք է միավորվի ադ ժողովուրդի իրավունքները պաշտպանելու համար մենք ինչով կսպավենք ապեր 24-ը որ մենք դուրս գանք եւ մենք մեր զոհերի շատագի մասին ալ չենք նշել մենք նշում ենք Այսինքն ամեն դեպք ցեղասպանության դարետասի մասին է խոսքը։ Ամեն դեպք ցեղասպանության դարետաս։ Մենք այդպես բան չենք նշելու։ Մենք կնշենք մեր զոհերի շատակը ոչ ցեղասպանության դարետաս։ Ասես թե ինչու՞ համար պիտի այդ անցակորզությունը մենք առաջ տանենք։ Մենք արդեն այդ անցակորզությունը գա։ Բայց մենք գիշենք եւ գմիավորենք մեզի մեր ազգը, ամբողջ ազգը գմիավորենք։ Անպայման մեր զոհերի շատագի համար անոնք են կարևորը եւ հայկական կամ հայոց ցեղասպանության չկա այդպես ով է սա որ այդպես բան գա հայկական ցեղասպանություն հայկական խոհանոցը հայկական մշակույթը կամ ժառանգությունը հասկացանք բայց ցեղասպանությունը թուրքական է հայկական չէ հավանաբար անասկասողություն կա մեր մեջ մենք ճիշտ ձևով ներկայացնենք խնդիրները Մենք դիմում ենք Թուրքիով, չէ՞, որ ճանաչի։ Բայց ով դիմեց մեկ անգամ, ոչ մեկը չի դիմեց։ Ինձի ապացուցեք մեկ հատ նամակ ցույց տվեք ինձի, որտեղ ոևէ ուժը, քաղաքական ուժը դիմեց Թուրքիան, որ ճանաչի ցեղասպանություն։ Ինձի ցույց տվեք, որ ես հավատամ ցեզի։ Ամեն ինչ սեվական է, չէ՞, ամեն ինչ, ասենք թե, մի միջոցայրումով չի լինելու։ Ամեն ինչ լինելու, պիտի ճիշտ ձևով ներկայացվի ամեն ինչը։ Նույնիսկ ադրուսման հետ կապված, եթե ադրուսման մասին, եթե երկու տարի կատարվեց ցեղասպանություն, երկու տարվան մեջ ադրուսման չափը եւ 30 տարվան մեջ ադրուսման չափը տարբեր է, որովհետեւ 30 տարվա կատարվեց ցեղասպանություն մեր քուրքի վրա, արևմտյան Հայաստանի ներս, ոչ Թուրքիոյն հետ մեծ Օսմանյան կայսրության կրված է, չէ՞, ամենդե Օսմանյան կայսրության մեջը կատարվեցավ ցեղասպանություն։ Օսմանյան կայսրությունը գսկսի Վենիայից կվերջանար Մարոկոում։ Ինչի մասին գխոսի։ Ցեղասպանությունը կատարանար, ես կասկնամ, որ սա ցեղասպանության շարունակությունն է։ Խեղաթուրեր մեր պատմությունը, խեղաթուրեր ցեղասպանության ժամկետը, որբեսի քիչ ավելի քիչ ադուցումը ներգրավենք Թուրքիո դիմաց։ Թուրքիո բարդն է Հարեմեդյան Հայաստանի անտեր։ Խեղաթուրեր դեղը, ասենք Հայաստան չիգան ժամանակ իբրտե, բայց եթե կգարտակ երեք կողմանի հայտարարությունը Ֆրանսիա, Ռուսաստան եւ Գրան Բրիտանիան, արոք գնշեն ցեղասպանություն կատարվեց, ասենք թե անցակորզությունները կկատարվին Հայաստան մեջ։ Եվ գիտեք, ես օրը մեկ հատ գիտաժողով մասնակցեցի, որտեղ մեծ համասարանի պրոֆեսոր մնեց։ Եվ ինքը կներկայացնեն երակոմոնի հայտարարություն 1924-1915-ը նշելով Անատոլիա։ Ես հարց տվի բարոնին, ասի, ինչու՞ կսեք Անատոլիա, որովհետև այդ հայտարարության մեջ գրված է Հայաստան։ Չէ, ես կսեմ ձի Չի կրված Հայաստան, կրված է Անատոլիա։ Այսինքն ես ունեմ
Օրիգինալը մոդուս է։ Փաստերն են խղաթյուրում այսպես արդեն։ Բոլորը խղաթյուրեն։ Հայության մեջ նալ այդպես հատուկ ուժեր կան, որ խղաթյուրեն ամեն ինչը։ Խղաթյուրեն, որ օգուտ աշուշ Թուրքիո և օգուտ աշուշ Ադրբեջանը։ Ադոր համար խղաթյուրեն։ Եվ ադոր համար մենք Արմենիան Հայաստանը այսօր իմաստ ունի, շահունակել իր պայքարը, որպեսի այդ պրոցեսը գայնեցնեն, որովհետև չլար, հայտարարությունն է, և անշուշտ, կտեսնանք, նորեն գսեմ, մեր հայությունը, ոյև է չապով, գծուրվի, բայց շատ գծուրվի, գծուրվի նույնիսկ ընդունելով այդ խեղաթուրված հայտարարությունները, ուսումնասիրությունները, ինչու մենք չունինք համապատասխան մտավորություն ազգային, որպեսի ճիշտ ներկայացնե իսկականության ինչ կատարվեցավ, ինչու չկա, պայքարելով, պայքարելով տարիների վրա կարողացանք ներկայացնել, որ մեր ազգը, մենք Արմենիան Հայաստանի գոմ ենք, կարողացանք ներկայացնել, որ մեր ազգը փնիկա։ Եվ անշուշտ այդ փնիկությունը բավական ազդեց հայության վրա և տարածվեց։ Բայց եթե այդ աշխատանքը չենք տանել, չենք ներկայացնում մեր ազգը որպես փնիկ ազգ, մենք կմնայինք կրոնականի փոքրամասնության կարգավիճակի վրա, որպես քրիստոնյա։ Եվ մեր անցյալ պատմությունը մինչև Տիգրան մեզը արդեն կապ չուներ մեզի հետ։ Գիտեք, որ Սուրիա քրդերը, Սուրիո քրդերը անոնք գամարեն Տիգրան մեզը որպես քուրդ այսօր, որովհետև Սուրիո հայությունը ինքը չի համարում, որ քրիստոնյայության առաջ այդ պատմությունը հայկական է։ Մենք ինչի մասին խոսենք։ Մի այդ ցեղասպանության, որ խոսենք մենք, մենակ ֆիզիկական ճարտերը չեն։ Ցեղասպանությունը այդ ամբողջ պրոցեսն է, որ Ֆրանսիայի հայերը գերտան Ստրասբուրգ և արդեն Ստրասբուրգի Եվրոպարլամանտը գսե կհայտարարեն, որ հայերը ոչ մի իրավունքներ չունին այսօր ներկայացնելու Թուրքիոյ դիմաց, բայց մենք կճանաչենք ցեղասպանությունը, ամբողջ հայությունը կձապե, ուրախանա։ Մենք այդպես ճանաչման մենք պետք չունենք։ Դա կեղծորակարգ է, պարոն Աբրահամյան։ Կեղծորակարգ չի, ցեղասպանության շարունակությունն է։ Օրակարգը կշարունակի գերծ, գերծը լա, գերծը լա, մինակ գերծը չէ, ամեն ինչ, նայեցեք ինչ կարդան ըներ, ասենք թե գրդան ցեղասպանության ճանաչմանը քնել մեր իրավունքներու դիմաց արևտերի հետ կապված, ընդունեք, որ մենք կճանաչենք ցեղասպանությունը, բայց դուք իրավունքներ չունեք այսօր, կընդունեք կամ չէ, հայությունը, այո, կընդունենք, ինչ կա, ախտարակ է սա, չէ, և կրկին ծափահարություններով, այո, իմեի մենք այդպես շարունակեն, մենք չեն շարունակելու, Արմենիան Հայաստանը այդպես չի շարունակելու, անում որ գսեն, որ դրսված հայրենիքն է, հիմա ավասար է, չէ, հիմա Շուշի վիճակը և Վանի վիճակը, որն է դրսված հայրենիքը, այդպես բան կա մեր մոտ դրսված հայրենիքը, այդպես բան չի կա, գսեմ ձեզի, չի կա, ես չեմ գիտեր, չեմ պատկերացնում, որ ինչ կկատարվի, ճիշտ չեմ պատկերացնում ինչ կկատարվի մեր հայության մեջ ազուրման պրոցեսին մեջ։ Պարոն Աբրահամյան, թերևս եզրափակելով մեր այսօրվա հարցազրույցը, կուզենայի իմանալ, այսուհետ կա առանձին ինչ-որ պայքարի ձև, որով որ շարունակելու է ցեղասպանության հատուցման համար տարվող պայքարը։ Ցեղասպանության հատուցման համար առաջ մենք 2015-ից ներկայացրեցինք մագում ցեղասպանության հատուցման պատետը, բայց իրականության մեկ մաս է կապված ֆիզիկական ցեղասպանությունը, ասենք 1894-ից մինչև 1923, պետք է ճիշտ հասկանալ, որ այն ժամանակ մեր
Հանրամեդիան Հայաստանի ազգային պատվիրակության գլխավորության Բոստուվակ Փաշայի միջոցով ներկայացնեց 1919 մեկապատետը, այդ 4 տարվան առաջին համաշխարհային պատերազմի հետ կապված ինչ կատարվեցավ անցակորզությունները հայության ամտեղ։ Այդ 4 տարվան արդեն գար, ասենք մենք պետք չունենք իբր դե պնդրել մի հաջցավ Բոսնուբար ատկան աշխատանքներ հրավան ժամանակ, որ մենք այդ աշխատանքներ ու իմամ վրա, մենք կարողացան ավելացնել 1894-ից մինչև 1914 և ավելացնել 1919-ը մինչև 1923, այդ ձևով ընդհանուր պատետը մագում ներկայացնեցինք, և պիտի շարունակենք ներկայացնել, բայց հայությունը պետք է հասկնա, որ ադուցման հարցը չի սահմանա պակվի մինակ 15, 16 կամ 17-ի վրա։ Մի քիչ, քիչը խելք ունենան, չէ, իրավունք ունին, չէ, մտածել, իրավունք նա ունին, չէ, աշվի առնել, որ ադվնասները, որ մենք ստացան, ասենք թե 2 կամ 3 տարվա չափին մեջ չեն մտնել, մենք ադվնասները նվազագույն 25 տարի աշվի առնելով, որ ամիդյան գունդերը ստեղծեցին մեկ հատ ծրագիր իրականացնելու, մեզի ոչնչացնելու համար։ Հիմա այդ ջիհադիստները, որ եկան 2020, որ եկան Արցախում մեր դեմ գրվելու իբր դե, անոնք ինչ միտքով եկան, մինակ գրվելու համար, դամ մեզի ոչնչացնելու համար, ատկան պատրաստեցին իրենց դարիներով, որպեսի գան մեր տարածքում, մեր հայրենիքում գան, ինչ նպատակով եկան, չլարատպես, հայությունը պետք է հարտնա, եթե հայությունը չի հարտնա, ցեղասպանության շարունակությունը չի գայնելու, հիմա այդ գուզենք մենք, ոչ, այս ամեն ինչ կնենք, որպեսի ասել, ադպես լա, գայնենք, ստենք գսեմ այդ պրոցեսը, կուսակցություն, մուսակցություն, ինչ կնշանակի այստեղ, ասեթե եթե ես գերտամ Արցախ գրվելու, ես պիտի դարպել կուսակցության թիմած, պիտի ես դարպել ծեղով բարել ինձի, Արցախը մեկը, Արցախը մեկը, Հարեմելի Հայաստանը մեկը, չի գա այդպես բան մեր մեջ, ոդա սա արդեն ցեղասպանության սկիզբն է և շարունակությունն է, որովհետև մենք մեկ խնդիր ունենք, կյանքը, ապրելը, հայրենիքը, մենք մեկ խնդիր ունենք, մնացածը օտար ուժերուց կաղապարներն են, որ քիչ առաջ կաղապարների մասին խոսեցա, օտար ուժերուց կաղապարներն են, որ կմտնեն մեր մեջ, մեզի պաշտպանելու համար, հայերու մասին է խոսքը, ես կխոսեմ հայերու մասին, հայության մասին, չեմ խոսի ես, չեմ գիտեր ինչ իսմով կաղապարները, իսմով կաղապարները չեն պրնում, ոգուտ չեն հայության, որովհետև մենք մեր խնդիր ունենք, կամ մեզի կպաշտպանեն, կամ չենք պաշտպանելու, ինչքան գուզենք հիմա երտանք ապրիլ 24-ը ցույցերով, բողոքներով, ամեն ինչ ընելով, վարերով դրոշակները, ինչ կփոխվի, ցեվական է, չէ, ամեն ինչ ցեվական պետք է լինի մեր մեջ, ասենք մենք իրականության հետ ոչ մի կապ չունենք, բայց իրականությունը մեզի կգոդվե, մեզի կգոդորե, ամեն օր մենք սերուտները կգործվենք, եթե ամեն օր մենք սերուտները կգործվենք, ատկան դարիներ մենք սերուտները կգործվենք, ամեն օր, ինչ կնշանակե, կնշանակե, որ շատ մեծ թիվով հայություն կար աշխարհում, և եթե մինչև հիմա գույմա մենք այդ կաղապարը, որ հիմա ես ձեզի կխոսիմ, իրավունքներու իմնավորված,
Եթե մենք մինչև այսօր այդպես կդառնանք մտածողները կան, ինչպես է, ինչու համար այդպես մտածողներ կան, եթե մենք այսօր ինչու ատկան ամեն ինչով պատրաստ ենք ամեն ինչ ընել մեր իրավունքները պաշտպանելու, ինչու համար, ինչու մեր մեջ կապրի, չէ, ոչ մի նաև արդարությունն է հարցը, ամեն ինչ նար մեր մեջ կապրի, հիմա կան, որ իրենց մեջ կապրին, կան, որ իրենց մեջ չեն ապրել։ Պարոն Աբրահամյան, թերևս յուրաքանչյուրիս ամենօրյա աշխատանքի շնորհիվ պետք է հայության մեջ արթնանա այդ ոգին և կարողանա պայքարել։ Այսեք, եթե ճիշտ չենք դաստիարակել մեր սերունդներում, եթե մենք ճիշտ չենք ներգրավում մեր սերունդների խնդիրները, արդարձևով, առանց խեղաթուրելով ոչ մի բան ճիշտ ներգրավենք, ինչ կկատարվի, այդ սերունդը գրնա ինքը ասել, լավ, ես գիտեմ ինչ ունի մնելու ապակայի համար, աշխատելու, իմ ազգը պաշտպանելու համար, իմ ազգի իրավունքները առաջ դնելու համար, ինքը ճիշտ գիտե, բայց եթե մենք ամեն ինչ կգտրենք, մեր արմատները կգտրենք, մեր իրավունքները կգտրենք, եւ պատրաստ ենք մինակ ցեվականորեն շարժվենք, ասենք թե ճանաչում, բայց ոչ ադուցում, մենք ինչ կնենք, նայեք Արցախի վիճակը, ես ինչու ցավալի ամեն ինչը, որովհետեւ մենք ազատագրեցինք հայրենիք, ազատագրողներն ենք մենք, եւ մենք չենք հասկանալ ինչ եղավ մինչեւ այսօր, որ մեր այդ վիճակը այդ վիճակին մեջ ընկանք, մեզի պես մարդիկներ չեն հասկանալ, որովհետեւ ինչ որ մենք կրինք, մենք գիտենք ինչ մագարտակով էր, մենք գիտենք ինչպես էր, հիմա կամ կպաշտպանենք մեզի, կամ կպաշտպանենք մեր իրավունքները, կամ ցեղասպանությունը կշարունակվի։ Եթե մյուս պետությունները, աշխարհը Արմենիան Հայաստանի դիմաց ոևէ ադուցումը չի ներկայացնում, ցեղասպանությունը կշարունակվի ոչ մի նա հայերու անտեղ, բոլոր իր անտեղ, խնդիր չի կա արդեն, եւ մենք ասենք։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, եւ մի մոռանաք խնդրեմ, մի մոռանաք այդ ինչ որ գսեմ, որովհետեւ ցեղասպանության հարցը ամբողջ մեր քաղաքականության այսօրվան մեջն է։ Եթե կխոսին Արցախի մասին, մշակույթի մասին, ամեն ինչի մասին, որ կխոսին, ամեն ինչ կապված է ցեղասպանության շարունակությանը, շարունակությունը։ Շնորհակալ ենք։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։